մարդիկ գոյություն ունեն ու այս կատաստրոֆա է, էլի, որովհետեւ պետքա այս մարդկանց դու չես կարա բուժես, որտեւ ինքը մտավոր ինվալիդ է, հա, բայց դու պիտի նենց անես, իմ համոզմունքն է, հա, հանրային ճնշումը պիտի նենց լինի, որ ինքը լինելով անասուն, գիտակցի իր անասունությունը ու ամաչի իր այդ անասունությունը ի ցույց դնել։ Իսկ հիմա արդեն տևական տարիներ ի վեր դու գիտեք ինչա կատարում մեր հանրության մեջ, ամեն դեգեներատ հպարտանում է սեփական դեգեներատությամբ ու անբռնազբոս ինչ որ բաներ է խոսում համացանցում։ Մեկ օրինակ բերեմ, հա, մի աղջիկ իմ ֆրենդերից այսօր պոստ է գրել։ Գրել է՝ տաշիրների ցանցը հերթով փակում են, բան չեմ ասում, մեզ տեղին է։ Սենց է մեկնաբանել էս աղջիկը, տակը մտել է մի կին, որը պարզվում է Երևանում դպրոցներից մեկի տարական դասարանների դասատու է։ Տարականների, Այո, տես ինչա գրել էս կինը։ Ինչն է տեղին։ Շուտ պիտի արած լինեին։ Այդքան եկամուտ եւ տեսնում ենք ինչ։